Արցախի հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում աշխատանքն է սկսում օր կիրակին, տաղավարում Արսեն Արստամյանն է, բարև ձեզ։ Թողարկումը սկսենք առաջնագծում տիրող իրադրության մասին տեղեկատվությամբ։ Մեր երկրի ռազմական գերատեսչության մամուլի ծառայության տարածած հաղորդագրության համաձայն, հոկտեմբերի 15-ի լույս 16-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 25 անգամ, որի ընթացքում տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ արձակվել է ավելի քան 230 կրակոց։ Հյուսիսային և արևելյան ուղղությամբ ադրբեջանական զինուժի կիրառել է նաև Իստիգլալ և ՍՎԴ տիպի դիպուկահար հրացաններ 27 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հավատարիմ են մնացել հրադադարի պահպանման ռեժիմին և շարունակել վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Մարտակերտի շրջանում 3 բացման արարողությունների շքերթ էր։ Մարտակերտ շրջկենտրոնում Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը ներկա է գտնվել նոր հյուրանոցի, իսկ Մեծչեն գյուղում նորակառույց մշակույթի տան բարերար Կարլեն Եսայանի հուշարձանի և Սուրբ Գևորգ եկեղեցուն կից երիցատան բացման հանդիսավոր արարողություններին։ Նախագահ Սահակյանը երախտագիտություն է հայտնել Եսայանների ընտանիքին, Սառա Եսայանի գլխավորությամբ Մարտակերտ քաղաքում և Մեծչեն գյուղում նման նախագծերի իրականացման համար, բարձր գնահատելով նրանց մշտական աջակցությունն Արցախին։ Իսկ բարեգործների խոսքով իրենք իրականացնում են ընտանիքի հոր Կարլեն Եսայանի պատգամը։ Լավ բժշկի ու լավ մարդու մասին հայրենի գյուղում հիշում են բոլորը, ասում են՝ միշտ գյուղի կողքին էր, օգնում էր, ինչով կարող էր։ Այնպես որ Հայաստանի Հանրապետության վաստակավոր բժիշկ բարերարը առած կատարածի պակաս չունի հենց միայն մեծ շենում։ Ես ես գյուղացի չեմ, ամուսնանալուց հետո կապել եմ ես հողին, ես ջրին, ես մարդկանց և բոլորի հետ մտերիմ եմ, նայում եմ այն աչքերով, ինչ կնայեր իմ ամուսինը և բոլոր իր պատգամները ես չեմ ասում, բա ինչի ես գյուղի համար կամ են նրա համար, իմ երեխաններն էլ գիտեմ, որ մեր տանը դա ընդունված է, ամուսնուս ծննդավայրն է, ամեն ինչ պետք է արվի, ինչ որ ինքը կուզեր արված լիներ։ Կարլի Եսայանին կարելի է դասել հայ խոշոր բարերարների շարքին, որը իր ժողովրդի համար, իր հայրենիքի, հայրենի գյուղի համար և ամբողջ Հայաստանի համար անում է ինչ որ կարող է մի մարդ, որը ծնվել է բարեություն անելու համար։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը երեկ այցելել է նաև Մարտակերտի շրջանի ներքին Հորաթաղ գյուղի նորակառույց մանկապարտեզ։ Երկրի ղեկավարը գյուղական բնակավայրերում նախադպրոցական ուսումնական հաստատությունների ցանցի ընդլայնումը համարել է պետության առջև ծառացած կարևորագույն խնդիրներից մեկը, նշելով, որ այն այսուհետը լինելու է իշխանությունների ուշադրության կենտրոնում։ Այս մասին պատմող տեսանյութը իմ գործընկերները կներկայացնեն նոր լրատվականի վաղվա թողարկումներում, իսկ մենք շարունակում ենք ծրագիրը և առաջարկում ծանոթանալ անցնող շաբաթ տեղի ունեցած ներհանրապետական ուշագրավ այլ իրադարձություններին համարոտ տեսաշարի տարբերակով։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը երկու շաբթի ընդունել է Ֆրեզդու քաղաքի ժամանած մի խումբ բժիշկների, քննարկվել են առողջապահության ոլորտում փոխգործակցության հեռանկարներին վերաբերող մի շարք հարցեր։ Նախագահը երախտագիտությունը հայտնել ամերիկացի բժիշկներին, նրանց առաքելության համար ընդգծելով, որ մեր երկրում բարձր են գնահատում արտասիրության նման դրսևորումները։ Հանդիպմանը մասնակցում էին առողջապահության նախարար Կարինե Աթայանը, Ֆրեզնոյում Հայաստանի հանրապետության պատվավոր հյուպատոս Պերճ Աբկարյանը, պաշտոնատար այլ անձինք։ Այս հանդիպում այսպես մի հատուկ եզակի պատկեր էր, հարազատ մի պատկեր և խոսեցինք ոչ թե միակ այս առաքելության մասին նսկսնակի աշխատանքի մասին, բայց հաջախագի մոդից իրար հետ գործակցելու և մեր ներդրումը բերելու մեր սիրելի Լեռնային Ղարաբաղին։ Հոկտեմբերի 10-ից 12-ը Ֆրեզնոյում Հայաստանի Հանրապետության պատվավոր հյուպատոսարանի նախաձեռնությամբ Ստեփանակերտի բժշկական հիմնարկներում անցկացվել է բաց դռների օր։ Բժիշկների կողմից իրականացվել են անվճար խորհրդատվություն, ինչպես նաև անհրաժեշտության դեպքում վիրահատական միջամտություններ են արվել։ Աշխատանքի արդյունավետության բարձրացման նպատակով նրանք իրենց հետ բերել են տարբեր բժշկական սարքավորումներ և դեղորայք, իսկ Հանրապետական բժշկական կենտրոն ընկերության պոլիկլինիկական բաժանմունքին նվիրաբերել են գերժամանակակից սարքավորում, որը նախատեսված է ակնահատակի աչքի առաջնային հատվածի հետազոտության համար։ Մեր ըրածը փոքրիկ ներդրում է, իսկական հերոսները թուք եք, որ այստեղ գաբրեք, և մեր զինվորները, որ մեր հողերը կպաշտպանեն ամեն օր։
դրանք են արժանի քնահանդանքի եւ երախտագիտության։ Շաբաթվա առաջին օրը կառավարությունը մեդալներ եւ պատվոգրեր են հանձնել նրանց, ովքեր իրենց գործնեայությամբ նպաստել են Արցախում գյուղատնտեսության ոլորտի զարգացմանը, մենատնտեսներ եւ կազմակերպություններ, գյուղմթերք արտադրողներ եւ վերամշակողներ։ Ընդհանուր առմամբ Արցախի հանրապետության վարչապետի հուշամեդալով պարգևատրվել է 9, կառավարության պատվոգրով 29 մենատնտես եւ կազմակերպություն։ Պարգևները հանձնել եւ կատարած աշխատանքի համար ներկաներին շնորհակալություն է հայտնել գյուղատնտեսության նախարար Արամ Մխոյանը, վստահեցնելով, որ այս պահին մշակման փուլում գտնվող գյուղատնտեսության զարգացման նոր հայեցակարգը թույլ է տալու հաջորդ տարի ավելի հավակնոտ ծրագրեր կյանքի կոչել։ 1992 թվականի հոկտեմբերի 10-ին հոգեկան առողջության համաշխարհային համադաշնության նախաձեռնությամբ առաջին անգամ նշվել է հոգեկան առողջության օրը։ Տոնի հիմնական նպատակն է հասարակության ուշադրությունը հրավիրել հոգեկան առողջության հիմնախնդիրների վրա։ Արկա խնդիրների մասին պետք է մտածեն ոչ միայն խանգարումներ ունեցողներն ու նրանց ընտանիքի անդամները և բուժանձնակազմը, այլև հասարակության բոլոր շերտերը։ Այս կոչով հանրության ներդիմել Արցախի հոգեբանների և հոգեբույժների ընկերակցությունը, որի նախագահ Էլֆրիդա Սարումովան երկու շաբթի սեմինար է կազմակերպել Շուշիի Շող ցերեկային կենտրոնում։ Թեման երեխաների հոգեբանախոսքային զարգացման խանգարումներն էին։ Բոլորիս եմ ցանկանում հոգեկան առողջություն և ծնողները ուշադիր լինեն իրենց երեխաների նկատմամբ, զբաղվեն ինքնակրթությամբ, որպեսզի շատ արագ բացահայտեն, եթե հանկարծ լինեն խնդիրներ և ժամանակին դիմեն բժիշկներին և հոգեբաներին և այդ ոլորտի մասնագետներին։ 2000-ից ավելի մասնակիցներով Մասսայական կրոսավազք նվիրված հայկական երկու պետությունների անկախության 25-ամյակին։ Մասսայական կրոսավազքի մեկնարկն ու ավարտը Ստեփանագերտի վերածննդի հրապարակում է տրվել։ Նախաձեռնությունը կյանքի է կոչել Արցախի ատլետիկայի ֆեդերացիան ու կրթության, գիտության և սպորտի նախարարությունը։ Կրոսավազքին հետևել է նաև նախագահ Բակո Սահակյանը։ Խնդիրը նրանումն է, որ Մասսայական դառնա, առողջ ապրելակերպը մտնի մեր հասարակության մեջ։ Ցավոք սրտի, դեռևս շատ դանդաղ է, որտեղ ես միանգամայն համոզված եմ, եթե 35-ից բարձր հասակի մեր հայրենակիցները և կանայք, և տղամարդիկ զբաղվեն վասկով, տղամարդիկ հաստատ ծխելը կթողնեն, և մենք սիրտանոթային հիվանդների թիվը կկրճատվի Արցախում։ Արցախի հանրապետության հրճակման 25-ամյակի նվիրված միջոցառումները շարունակվում են Մայրբուհում, հերթական նախաձեռնությամբ հանդես են եկել տնտեսագիտության ֆակուլտետի ուսանողները։ 25-ամյա պետականություն ունեցող երկրի առաջընթացը հնարավոր է նաև որակյալ մասնագետների առկայության դեպքում։ Այս համոզմունքով են ապագա տնտեսագետներն անցկացրել ինչ որտեղ երբ հայտնի խաղը։ Ուսանողների մտավոր պայքարը լարված էր, հարցաշարերն էլ միայն մասնագիտական հարցերից չէին բաղկացած։ Նրանք մեր անկախ Արցախի արժանի սերունդն են և իհարկե ունենալով նման երիտասարդություն մենք լիահույս ենք, որ իրոք հետագայում նրանք իրենց գործնեայությամբ կնպաստեն մեր պետական աշինության կայացմանը և Արցախ աշխարհի առավել զարգացմանը։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը 3 շաբթի այցելել է Հադրութի շրջանի Քարագլուխ գյուղ և մասնակցել նոր վերանորոգված Սուրբ Աստվածածին եկեղեցու վերաոծման և մի շարք նորակառույց առանձնատների բնակարանամուտի հանդիսավոր արարողություններին։ Նախագահը երախտագիտություն է հայտնել ռուսաստանաբնակ բարերար Մաքսիմ Աթայանցին հայրենի գյուղին մշտական աջակցություն ցուցաբերելու համար, դա համարելով հայրենասիրության օրինակելի դրսևորում։ Միջոցառումներին մասնակցում էին հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, պաշտոնատար Այլ Անձինք։ Основная моя задача сегодня это благодарить. Այսօր ուզում եմ ավելի շատ շնորհակալություն հայտնել եւ առաջին հերթին նրանց, ում շնորհիվ մենք այստեղ կանգնած ուրախանում ենք, հետո նրանց, ովքեր այս հողի համար պայքարել են, զոհվել կամ ապրում են եւ հիմա էլ պաշտպանում են, եւ երրորդը, որ գուցե ամենակարևորն է, ուզում եմ շնորհակալություն հայտնել նրանց, ովքեր այստեղ պարզապես ապրում են, քանի որ եթե այստեղ չապրեն, որևէ անելիք չէր լինի, զինվորները չէին իմանա ինչ պաշտպանեն, մենք էլ չէինք հասկանա ինչ կառուցենք։ Հադրութի շրջանի Տումիի կրթօջախում միանգամից երկու դասարանի անվանակոչման արարողություն է կայացել։ Այսուհետ դպրոցի ռազմագիտության կաբինետը կրելու է ապրիլյան պատերազմում հերոսացած փոխգնդապետ Սուրեն Մելքումյանի, իսկ հայոց լեզվի և գրականության դասարանը ավագ լեյտենանտ Մաքսիմ Գրիգորյանի անունը։ Մինչ կարմիր ժապավենների կտրելը կայացել է նաև հուշ ցերեկույթ ի պատիվ հայրենիքի նվիրյալների։ Այս դարբնոցը, եթե տվելա Սուրեններ ու Մաքսիմներ, այսուհետև պարտավորված է տալու
կրթելու դաստիարակելու նրան արժանի հետնորդներ։ Նավան տղաների կարիքը միշտ զգալու ենք, մենք միշտ զգալու ենք մեր պետությունը։ Ապրիլյան պատերազմը ծանր բոթով բախեց շատերի դուրը։ Ղարիբյանների ընտանիքը նրանցից մեկն էր։ Հրանտ Ղարիբյանը զոհվել է ապրիլի 2-ին դիրքեր զենք հասցնելիս։ Շաբաթվա երկրորդ օրը հավաքվել են դրացի ու հարևան, հավաքվել են նշելու Հրանտի 68-ամյակը, առաջին անգամ առանց նրա։ Ոչ ոք չի մոռացվում, ոչինչ չի մոռացվում։ Հրանտ Ղարիբյանը հեռացավ երկնքից հսկելու թորների անդորը։ Կապուտաչյա Ռայան այդ հավատով է շփվում պապիկի հետ։ Ամեն անգամ Լուսինին նայելիս ասում էր, դա իմ պապիկն է, Լուսինի հետևից նայում է մեզ, որ ոչ մեկ մեզ չի դպչի, որ էլ պատերազմ չի լինի։ Արցախի Հանրապետության վարչապետ Արայիկ Հարությունյանը երեքշաբթի ընդունել է ազգային ժողովի դաշնակցություն խմբակցության անդամներին խմբակցության ղեկավար Դավիթ Իշխանյանի գլխավորությամբ։ Հանդիպմանը քննարկվել են գլխավորապես գյուղատնտեսության զարգացման հայեցակարգի մշակման հետ կապված հարցեր։ Վարչապետ Հարությունյանը ներկայացրել է հայեցակարգի ընդհանուր սկզբունքները, մանրամասնելով առանձին ճյուղերի վերաբերյալ կառավարության մոտեցումները և շեշտադրելով, որ մասնագիտական ուսումնասիրություններն ու քննարկումները դեռևս ընթացքում են։ Գործադիրի ղեկավարը համոզված է, որ գյուղատնտեսության զարգացման հայեցակարգը թույլատրելու է երաշխավորել բնագավառի ինտենսիվ զարգացումը հենված մասնագիտական խորը գիտելիքների և արդի տեխնոլոգիաների ակտիվ կիրառման վրա։ Ավանդական մեղրը ժամանակակից փաթեթավորմամբ այս երկուսի համադրությունը խոստանում է լուծել գյուղատնտեսության ոլորտի ամենակարևոր արտադրանքի իրացման հարցում Արցախի մեղվաբույծների այսօր ունեցած դժվարությունները։ Եթե ասենք, որ մի շարք, այդ թվում նաև եվրոպական երկրներում տարածված նորույթի հեղինակը և արտադրողը հայերեն, վերջինը նաև արցախցի, թեման ավելի հետաքրքիր կդառնա։ Գյուղնախարարության հրավերով մեղվաբույծները հավաքվել են ունեցած խնդիրները քննարկելու և առաջարկվող նորույթներին ծանոթանալու նպատակով։ Այսօր Արցախում մոտ 27,000 մեղվա ընտանիք կա, տարեկան մոտ 350-400 տոննա մեղր է արտադրվում։ Մեղվաբույծները իրացման հարցում դժվարություններ ունեն։ Մեղվապահները հիմնական դժվարություն ու ռեալիզացիան, ավելի չի կարողանում պատճառել։ Միայն իրացման հարցում իհարկե ցանկալի է, որ մի քիչ ավելի ակտիվանա։ Ստեփանակերտի փոքրիկ ունակիչները մեծ նվեր են ստացել Էքզուպերիի փոքրիկ իշխանը բեմադրությունը ներկայացվել է մշակույթի և երիտասարդության պալատի փոքր դահլիճում։ Մեկ գործողությամբ այլաբանական խաղը բեմադրել է Հայկ Պապյանը, երաժշտական ձևավորումը ևս նրանն է, նկարչական ձևավորման հեղինակն էլ Ռաֆայել Խաչատրյանն է, գլխավոր դերում 6-ամյա Տիգրան Դավթյանն է։ Փոքրիկ իշխանը շատ լավն է, նա մոլորակն է գտնում շատ, բայց վերջում շատ տխուր է, որովհետև նա սարից ընկնում է և բարձրանում իր մոլորակը և ոչ մի տեղ չի գնում։ Ինձ դուր է եկել բեմը, որովհետև շատ գեղեցիկ է, ամեն ինչ շքեղ է և գեղեցիկ, որ մեծանամ ես այս թատրոնի տնօրենը կդառնա։ Մարտունու շրջանում նորթապ է ստանում այգեգործությունը։ Վազգենաշենում հուսով են մի քանի տարի անց նրան նորատունկ այգիները տեսանելի եկամուտներ են ապահովելու։ Ասում են, սկզբնական շրջանում գյուղատնտեսական այս ճյուղը մեծ աշխատանք է պահանջում, բայց հետո արդարացնում է գյուղացու սպասելիքները։ Իդեպ, այգեգործներն իրացման խնդիր չեն ունենում, արտադրանքն էլ սպառվում է հայկական երկու պետություններում։ Այս տարվա 400 դրամ կիլոնորը, բայց չաստանացները, ճակհածները 160-160 դրամով սամաները։ Շարունակվում է Ազոխի դպրոցական շենքի շինարարությունը, այն մեկնարկել է 2011 թվականին և շինարարները նախատեսում են ավարտել տարեմուտին։ Դպրոցական նոր շենք կառուցելու գաղափարը գյուղում կյանքի է կոչվել դեռ 80-ական թվականներին, ընդհատվել Արցախյան շարժման տարիներին։ Ծրագիրն այժմ իրականացվում է պետական միջոցներով։ Ամիսներ անց Ազոխը ժամանակակից կրթօջախ է ունենալու հագեցած արդի պայմաններով։ Շենքը համապատասխանում է արդի պայմաններին, ունի բոլոր հարմարավետ պայմանները և սպորտային դահլիճից բացի, որ ընթացքի մեջ է, մասած բոլոր հնարավորությունները կա։ Հյուրախաղերով Ստեփանակերտում էր Մհեր Մկրտչյանի արտիստական թատրոնը, միանգամից 6 ներկայացում, 3-ը փոքրերի, 3-ն էլ մեծահասակների համար։ Ստեփանակերտցիներին նման թատերական տոն պարգևել են Երևանի ու Ստեփանակերտի քաղաքապետարանները մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարության աջակցությամբ։ Մամուկները թող միշտ հաճախ են ներկայացումներ, խաղան, ժպտան, ծիծաղեն, իսկ մեծերը իրենց աշխատանքով ապահովեն մեր կյանքը,
ինչպես միշտ եղել։ Հիմնար կոլեկտիվների միջև տարբեր մարզաձևերից առաջնություններն իրենց ուրույն տեղն են գտել Ստեփանակերտի քաղաքապետարանի և սպորտի վարչության համատեղ կազմակերպվող մարզական ծրագրերի ցանկում։ Առողջ ապրելակերպի ձևավորման ուղղված և արդեն ավանդական դարձած մարզական այդ միջոցառումը մայրաքաղաքում 7 տարվա պատմություն ունի։ Հերթական հանդիպումը կոլեկտիվների միջև, որը մեկնարկել էր հոկտեմբերի 11-ին Վալեքս Գարդեն հյուրանոցային համալիրի խաղադաշտում մինի ֆուտբոլի շրջանակում է։ Մրցապայքարին այս անգամ ընդգրկված է 8 թիմ։ Աշխատանքային հետական այցով Արցախում են Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնի բժիշկները, կենտրոնի տնորեն Խաչանուշ Հակոբյանի գլխավորությամբ, մամոլոգ Արմեն Քոչերյանի և ռադիոլոգ Գայանե Հովագիմյանի կողմից հանրապետական պոլիկլինիկայում իրականացվում են կրծքագեղձի և վահանաձև գեղձի հետազոտություններ։ Հետազոտությունների տվյալներով վիրահատության կարիք ունեցող այցելուները նաև կվիրահատվեն։ Ի դեպ, բոլոր ծառայությունները մատուցվել են անվճար, իսկ հանրապետական բժշկական կենտրոնում, ուր Փաթել սեքսոլոգների հայկական ասոցիացիայի մի խումբ անդամներ հանդիպում սեմինար են ունեցել արցախցի գործընկերների հետ։ Հանդիպման շրջանակում քննարկվել է 7 թեմա, հիմնական շեշտը դրվել է տղամարդկանց ու կանանց սեռական խանգարումների վրա։ Եթե զույգը ունի խնդիր վերարտադրողական, այսինքն երեխա ունենալու, այդտեղ արագ կնոջն են տանում բժշկի, բուժօգնություն ցուցաբերում, իսկ եթե որոշակի սեռական խնդիրներ, արդեն տղամարդուն։ Փորձենք կոտրել այդ ստերեոտիպը, որովհետև եթե կա սեռական խանգարում, ապա զույգը ներգրավված է զույգով, եթե կա վերարտադրողական խանգարում, ապա զույգը ներգրավված է այդտեղ։ Փորձենք մի փոքր այդ ստերեոտիպի կոտրել մեր նեղ շրջանակում։ Շաբաթվա 5-րդ օրը Արցախի պետական համալսարանում հյուրընկալել են Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի դեկան, Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս Գագիկ Ղազինյանին և իրավաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արթուր Վաղարշյանին։ Այսի նպատակը Արցախի պետական համալսարանի հետ նախկինում իրենց ֆակուլտետի ունեցած հարաբերությունների վերականգնումն է, իսկ ընդհանրապես Արցախում իրավագիտության զարգացումը նոր մակարդակի բերելը։ Արցախի պետական համալսարանում դասավանդող իրավագետ մասնագետների և ուսանողների հետ հանդիպմանը քննարկվել են ինչպես համագործակցության, այնպես էլ Արցախում իրավագիտության զարգացման հարցերը։ Պրոֆեսոր Ղազինյանի խոսքով քննարկումները շարունակվելու են այլ մակարդակներում ևս։ Առանց կայացած իրավագիտության, իրավունքի, մասնագետների դժվար է պատկերացնել երկրի կայացումը, հասարակության կայացումը։ Ամեն օր ամբողջ աշխարհում մարդիկ օգտվում են Վիկիպեդիայից։ Վիկին համաշխարհային ցանցի վեբ կայքերի ծրագրային ձևաչափ է, որը թույլ է տալիս բոլոր օգտագործողներին խմբագրել կամ փոփոխել կայքի բովանդակությունը։ Վիկիպեդիայի աշխատանքներին միացել են նաև մեր երեխաները։ Արցախի Վիկի ակումբը արդեն 1 տարեկան է։ Հայաստանի բոլոր գյուղերում, բոլոր փոքր բնակավայրերում, հատկապես սահմանամերձ ունենանք վիկի ակումբներ, որ երեխաները զարգանան, որտեվ սա նորություն է, բոլոր բուհերը, առաջատար երկրների, դպրոցները, իրենք աշխատում են, որ ստեղծագործ մոտեցումով սովորելը հաճելի դարձնեն։ Շուշիի Նարեկացի արվեստի կենտրոնում ֆիլմի ցուցադրություն է կայացել նախաձեռնությունը Հրանտ Մաթևոսյան հիմնադրամի նախագահ Դավիթ Մաթևոսյանին։ Տշնամիներ կարճամետրաժ ֆիլմն այն մասին է, թե ինչքան էլ տշնամանանք, իրար միևնույն է, մարդը մնում է մարդ, միևնույն իրավիճակում հայտնված վիրավոր հայ զինվորի ու ադրբեջանցու շուրջ է ծավալվում գործողությունը, իրադարձություններն էլ մեր ոչ հեռու անցյալից են, 90-ականների արցախյան պատերազմի դեպքերն են ֆիլմի հիմքում։ Համամարտկային թեմաներ շոշափող ֆիլմ է, տշնամիների հոգեվիճակների մասին է ֆիլմը, մահվան աչքի առաջ, մահվան առջև, ինչ կմաղթես դու, երբ որ բանը բանից անցել է, ինչ կմաղթես դու թշնամուդ, եթե մարդ ես։ Տիգրանակերտի պատմամշակութային արգելոցի տարածքում նաև բուսաբանական այգի է ստեղծվելու դեպի Հայ հիմնադրամի նախաձեռնությամբ սփյուռքահայ երիտասարդների հերթական խումբն է ժամանել Արցախ, իսկ Հայաստան ծառատունք ծրագրի կազմակերպությունն էլ արդեն ավելի քան 5 միլիոն ծառ է տնկել և որոշել է կանգ չառնել։ Առաջին հայացքից միմյանց հետ կապ չունեցող այս փաստերի համադրումը բավական հետաքրքիր արդյունք է տվել։ Մի քանի տասնյակ սփյուռքահայ երիտասարդներ Տիգրանակերտի արգելոցի տարածքում տնկել են Հայաստան ծառատունք ծրագրի տրամադրած 70 տնկինները։ Կենսածառնային բույսն է, որ Հայաստանի գրեթե բոլոր տարածքներում աճում է եւ հարմարվում է։ Խնդիր չկան, այսինքն կոպչողականությունը կարելի է թե նորմալ խնամվի, պահվի, ջրվի ու 100%-անոց կարելի ապահովել, որ կարող են գան հանդիպել միասին նայել, ինչ է մնացել։
Մարտակերտի շրջանի նոր կարմիրավան գյուղի հարևանությամբ օրերս Մարտակերտ կոթողներ են հայտնաբերվել։ Մեր թվարկությունից առաջ առաջին հազարամյակի սկզբներին կանգնեցված այդ ուշարձանների այլ օրինակներ Արցախում նախկինում են գտնվել, սակայն նոր գտածոնները նախորդ օրինակներից տարբերվում են։ Եթե մյուս կոթողների դեպքում, ասենք, մինչև 20 սանտիմետր էր հաստում բարձրությունը, ապա այս կոթողների դեպքում սկսվում է 30 սանտիմետրից, իսկ սա օրինակ մոտավորապես 40 սանտիմետր է սրա հաստությունը։ Սա կոտրված է, իհարկե ձեռքերից վերևի հատվածը չի պահպանվել, սակայն այս վիճակում բարձրությունը մոտավորապես 220 սանտիմետր է։ Եթե հաշվի առնենք, որ գլուխը զբաղացնում էր մարմնի մոտավորապես 1/3, այսինքն մոտավորապես 1 մետր բարձրություն դեռ կոտրված է, չի պահպանվել, ապա սրա իրական չափսը հասել է մոտավորապես 3 մետրի։ Երեք մայր բուհում կայացել է բոչիայի բաց առաջնությունը։ Բոչիան պարաոլիմպիկ մարզաձև է և ճանաչում ունի ամբողջ աշխարհում։ Հաշմանդամների միջև կայացած մրցաշարն առաջին անգամ չէ կազմակերպվում Արցախում։ Երեք իրենց ուժերն են չափել Ստեփանակերտի, Երևանի, Արթիկի և Ստեփանավանի թիմերը։ Անկեղծ ասած, մեր նպատակը ոչ միայն սպորտն է, այլ նաև, որը որ մենք շատ կարևորում ենք, ինտեգրում այս մարզիկների հասարակության հետ, որպեսզի հասարակությունը տեսնի, ճանաչի իր մասնիկին, որոնք ներկայացնում են այս մասնակիցները, ու նպատակը հենց նրանց իրար ճանաչելն է, հետո հասարակությունը նրանց ճանաչելն է։ Եվ մենք կարևորում ենք, որ այս սպորտաձևը ընդգրկում է այն մարզիկներին, որոնք ունեն բավականին լուրջ խնդիրներ։ Այսքան այս թողարկման համար, որ կիրակին եթերում կլինի նաև ժամը 20-ին, մինչ այդ ժամ մնացեք հանրային եթերում։